Հացիգինը նվազում է դոլարը կայունանում, թեմայի վերաբերյալ վերջին տեղեկությունները։ Բանաստեղ Սամվել Զուլոյանի ծննդյան օրը բացվել է վերջինիս հարթականդակը, և ամրակի համայնքում բացակայում է շուրջօրյա ջրամատակարարումը։ Մեկ տարի անց ոչինչ չի փոխվել, միայն ավանակները փոխարինվել են շարժիչով սայլերով։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Հայաստանյան բանկերում դոլարի և եվրոյի փոխարժեքը փոքրինչ կայունացել է։ Այսօր դեկտեմբերի 19-ին ժամը 12:35-ի դրությամբ ըստ Rate.am կայքի դոլարի արկը բանկերում կազմում է հիմնականում 450 դրամ։ Բանկերը դոլար վաճառում են հիմնականում 480 դրամով։ Եվրոյի արկը բանկերում կազմում է միջինը 552 դրամ։ Բանկերը եվրո վաճառում են միջինը 603 դրամով։ Նշենք, որ դեկտեմբերի 17-ի գիշերվանից դոլարի և եվրոյի փոխարժեքները սկսվել են նվազել։ Բանկերը ռուսական ռուբլին գնում են նվազագույնը 6.72, առավելագույնը 7.65 ՀՀ դրամով։ Տեղեկացնենք նաև, որ Հացիգինը Վանաձորում նվազել է։ Այսօր Վանաձորի մանկական երկրորդ գրադարանում բացվել է բանաստեղծ Սամվել Զուլոյանի հարթականդակը։ Ներկա են եղել մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ ու մտավորականներ։ Առավել մանրամասն տեսանյութում։ Բանաստեղծ Սամվել Զուլոյանի ծննդյան օրը վերջինիս անունը կրող երկրորդ մանկական գրադարանում տեղադրվեց նրա հարթականդակը։ Նախաձեռնության հեղինակը բանաստեղծի ընկեր Վազգեն Բադալյանն է, ով նշում է, որ նախաձեռնելու պահից սկսած այս գործում աջակցել են շատ մարդիկ։ Գրադարանի տարածքի բակն էլ բարեկարգվել է բնակիչների կողմից։ Ներկաները գրչակից ընկերոջը լավ են հիշում ու այսպես ներկայացնում Սամվել Զուլոյանին. Մտածեցի, ասի մի բան անեմ, մտածեցի, որ հարթականդակ անեմ, ավելի ճիշտ կլինի, որտեղ մարդիկ նայեն, երեխաները ոգևորվեն, ճիշտ ենք անում, գրականության, թատրոնի, մշակույթի մարդկանց նկատմամբ վերաբերմունքը պետք է պարբերաբար ուշադրության կենտրոնում լինի։ Նաև այսօր իմ ընկերական պարտականությունն եմ կատարել, մեծ բան չեմ արել, ես նույնը որ սկսեցի այս գործը, թաղամասի ժողովուրդ հավաքվեց, սկսեց ինչ անենք, մեկը ծառեր կտրում, մեկը մաքրում էր։ Հուշակարի տեղադրման աշխատանքները կատարվել են մեկ ամսվա ընթացքում։ Հեղինակը քանդակագործ Սարգիս Ղարիբյանն է։ Հարթականդակի բացման արարողությանը ներկա էին ոչ միայն գրչակից ընկերները, մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները եւս հյուրերի շարքերում էին։ Ջերմորեն ողջունում եմ այս գեղեցիկ նախաձեռնությունը։ Միաժամանակ նաեւ շնորհավորում եմ ձեզ բոլորիս։ Սամվել Զուլոյանի ծննդյան օրվա համակցությամբ։ Եվ իհարկե ձեզ եմ հաղորդում նաև Լոռու մարզպետ պարոն Արտյոմ Ամբաջյանի ջեր ողջունները և բարի մաղթանքները։ Հարթականդակի բացման պատվին արժանացավ Զուլոյանի որդին։ Վերջինս չնայած չի շարունակում հոր գործը, այնուամենայնիվ չի մոռանում բանաստեղծ հոր խրատները, չստեղծագործելու պատճառներն էլ չի թաքցնում։ Պապան շատ էր խոսում, ես չեմ եղնի, ես ես, հո, դու կկանաս, ասենք ինձ իմ գրածները կկարդան, կհոսան։ Իհարկե հետաքրքրվում եմ գրականությամբ, բայց որ ասեմ ես, դա գիտեք ոնց է, եթե ես ցուսենամ գրեմ, չեմ կարա էլի, իհարկե չեմ կարա, հաստատ կգրեմ իրանից թույլ, դրա համար այդ ցանկությունը ինձ թույլ է, չեմ տալի մեջ սարտնանա։ Գրադարանի աշխատակիցները նշում են, որ Զուլոյանի ստեղծագործությունները պահանջված են ցանկացած տարիքի ընթերցողի համար։ Բանաստեղծին միշտ հիշում են և կհիշեն։ Կան չհրատարակված ստեղծագործություններ, որոնք հրատարակման ընթացքի մեջ են։ Սամվել Զուլոյան բանաստեղծի մասին ես միայն ասեմ, որ նա մեր լավագույն հայաստանյան բարձր բանաստեղծներից մեկն է, և հենց դա է վկայությունը, որ նրան չեն մոռանում գրական աշխարհում, նրան չի մոռանում ժողովուրդը, իր ընթերցողները չեն մոռանում նրան, և նրա բանաստեղծությունները շատերի շուրթերից են հնչում։ Հրաշալի մարդ էր, կոլորիտով, ինքը իր համար ոչինչ չանող և մյուսների համար միշտ հոգի ներդնող անձնավորություններ Սամվել Զուլոյանը։ Հարթականդակի տեղադրումը վերստին կենթանացրեց բանաստեղծին, նշում են ընկերները և հանդես գալիս բանաստեղծ Սամվել Զուլոյանի ստեղծագործություններով։ Նարինե Ասատրյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ամրագից համայնքում առկա են մի շարք խնդիրներ, գլխավորներից մեկը շուրջօրյա ջրամատակարարման բացակայությունն է։ Հայաստանը մինչև ԽՍՀՄ փլուզումը համարվում էր սակավաջուր երկիր։ Անկախության շրջանում միջազգային կազմակերպությունների հետ կատարված ուսումնասիրությունները պարզեցին, որ մենք ոչ առաջատար ենք, ոչ էլ ետնապահ, մեր ջրերի պաշարները գնահատվում են միջին։ Ավելին, Հայաստանը խմելու ջրի պաշարով տարածաշրջանում և մերձավոր արևելքում կարող է դառնալ ջրամատակարար։ Հայաստանի ջրերի 75%-ը քաղցրահամ է, այսինքն խմելու համար պիտանի է։ Գլխավոր խնդիրը գրեթե բոլոր համայնքներում ներդրումների պակասն է։ Ամրակիցն էլ բացառություն չէ։ Այստեղ սակայն ներդրում արվել է, բայց անորակ կարույցի պատճառով։ Բնակիչները կանգնել են կոտրած դաշտակի առջև։ Հերմինե Եվրյանն է պատմում։
Եթե անցած տարի ամրագիծի բնակիչները ջուրը ջրհորից տուն հասցնում էին ավանակով, ապա այս տարի շարժիչով սայլին բարձած։ 21-րդ դարում դույլով ջուր տեղափոխելը մտահոգիչ փաստ է։ Համայնքում մտակցության գրեթե կեսը ձմռանամիսներին ջուր չունենալու պատճառով հենց այսպես է վարվում։ Տարիներն անցնում են, խնդիրը սակայն նույնն է մնում։ Բնակիչների միակ հույսն այս ջրհորն է, որտեղ հավաքվում է սարերից եկող ջուրը։ Առանց փականի ջրհոր ու հակասանիտարական պայմաններ, եւ սա դեռ ամենը չէ։ Բնակիչները մեզ ուղեկցեցին այն վայրը, որտեղից բաշխվում է մի մասին հասնող ջրի հիմնական պայմանը։ Ինքնըստինքյան ջուրը նաև կլիմայական պայմաններից ելնելու ու վերջին տարիներ ջուրը շատ քչացել է։ Սա ընդհանրեն ունի մոտ 1 ամիս հետո այստեղից գնացող խողովակներ սառելու են։ Քանի որ տեղ-տեղ խողովակներ գտնում են հողի մակերևույթին։ Տարիների վեր մենք բողոքելով, ասելով, խնդրելով ոչ մի բան ձեռք չի առնվել գյուղապետարանի կողմից, որպեսզի խողովակներ ծածկվեն ձմերը չսարելու համար։ Իսկ հիմա 1 ամիս հետո մենք հավաքվելու ենք գյուղացիներով, գալու ենք, սկսելու ենք խողովակներ նորոգել, որպեսզի նրանք չպայթեն, պայթածները ռետիններով փաթաթելու համար։ Ահա, սա է գյուղի վիճակ։ 25 տարի մենք չենք կարողանում ոչ մի հարց լուծել։ Գարնանային ծնհալներից ու առատ անձրևներից գոյացած ցեխոտ ջուրը միախառնվելով տարածքում արածող անասունների թողած կեղտին լցվում է այստեղ։ Իսկ համայնքի բնակիչները բավական չէ ջուր չեն ունենում, եկած ջուրն էլ որթերով ու թրթուրներով լիքն է։ Մենք սորենք սարեր եկող ջրին, արդեն մեզ համար նույնիսկ եթե ճիճու լինու, ինչ որ մի կենթաներ լինեն, արդեն մեր ստամոքսը, մեր օրգանիզմը արդեն սովորել դրան, ադապտացրել ենք մենք դրան։ Նույնիսկ եթե մենք արդեն խմում ենք շատ մաքուր ջուր, մենք վատ ենք զգում, որտեղ մենք սովորել ենք սրան։ Պատկերացեք, ծորակը բացում եք, ճիճուն ընկնում, ինչքան հետաքրքիր է, չէ՞։ Բայց խմում ենք մենք, սովորել ենք արդեն։ Բաքերի մեջ, որտեղ որ ջուր ենք հավաքում, ընդհանրեն 1 շաբաթ հետո ամբողջը կանաչապատվում է։ Այսինքն ջուրը, եթե առանց ֆիլտրելու է, սա է ձեկ, ամբողջը կանաչապատում է, լորձանման ջուր է դառնում։ Փողոքը առաջին տարին չի, այդ փողոքը նիևս անցած տարի է եղել, այս նույն մակարդակով։ Հիմնական խնդիրը ջրամատակարարման կախված է Վանաձոր նավասես ջրատարից ծնվող ճնշումը ցածր է, հասնում է միայն գյուղի կեսին, մյուս կեսին չի կարողանում այդ ջուրը բարձրանալ այդ ճնշման պատճառով։ Իրանք 4 ծրագրեր ունեն այս ջերմուխկոյողին, որ պետք է ինքը ճնշումն ավելացնի այդ իրանց մագիստրալում, խողովակում, որ կարողանա ջուրը բարձրանա, որտեղ իրանք արդեն ջրամբարը կառուցել են, ջրամբար գնացող ջրատարը կառուցված է, միան մնում է միացումներ տան։ Ռուսների հեռանալուց հետո համայնքի ջրամատակարարման բարվոք ցանցը 1/4 տարի շահագործվում է առանց հիմնանորոգման։ Միակ բարեփոխումը մոտ 7 տարի առաջ արտասահմանյան կառույցներից մեկի աջակցությամբ կառուցված ամբարտակն է, որը սակայն այդպես էլ չի գործարկվել։ Այսքան տարի անց ամբարտակի գործի գցելը գրեթե նույնքան կարժենա, որքան կառուցումը։ Ամրագիծն այն հակադրություններով համայնքներից մեկն է, որի մի կեսը կարոտ է ջրի, իսկ մյուս կեսում վնասված խողովակի ջուրը բաց թողած հոսում է։ Հատկանշականն այն է, որ ջրամատակարարման ապահովված բոլոր բնակիչների տներում ջրաչափ կա, իսկ ընդհանուր խողովակի ջուրը անտերուն չհոսում է։ Համայնքի գլխավոր փողոցներին 30 սանտիմետրանոց ցեխ է կուտակվել։ Բնակիչները գյուղամեջ են դուրս գալիս կրկնակոշիկներով, այլ կերպ պարզապես հնարավոր չէ։ Աշակերտներն առավոտյան դպրոց են հասնում ցրտից սահադաշտի վերածված փողոցով, իսկ կեսօրին տուն վերադառնում արդեն հալած ցեխից կեղտոտված հագուստով, հողի մի բաժին էլ ոտքի տակ կպած։ Ձեզ դպրոցն են խաղում, բայց շատ ցեխերի մեջ։ Չխայնանում եմ, բայց դե հետո հասկանում եմ, որ մեղավոր չենք։ Երեխաները դպրոց են հաճախը մանկապարտեզ։ Կեսից հետ ցեխոտ։ Տուն են գալի ցեխոտ, դա դպրոցի համար էլ չի լավ, որ ցեխոտ դպրոցը վերջապես, ու հետո ամեն անգամ կոշիկ առնես, դա ուրա հասնեմ։ Գյուղապետին ենք դիմել, հետո մենք բերեցինք 3 մեքենա, այդ շին բան լցրեցինք, մենք մեր ուժերով, փողով առել ենք, բերել ենք, լցրել ենք, բայց էլի անձրևները գալիս է, սարի ջուրը գալի, այդ ցեխը հողը բերեմ, լցնեմ, հեչ հնարավոր չի քայլել։ Ես կոչ եմ անում պատկան մարմիններին ավելի հետամուտ լինելու, ավելի շատ ուշադրությունը սևեռելու համայնքի զարգացմանը։ Իհարկե ասֆալտապատ ճանապարհների մասին չի խոսքը, բայց գոնե մի քիչ բարեկարգ լինի, շուտով ձյուն է տեղալու և մենք համոզված ենք, որ նույն վիճակի ականատեսն ենք լինելու։
չի լինելու ոչ մեքենաների ճանապար, ոչ ոտքի ճանապար, գյուղում միջնակարգ դպրոց է, ունենք մանկապարտեզ, որը շատ գովել է, սակայն երեխաների համար նպաստավոր պայմաններ ոչ միայն պետք է դպրոցում մանկապարտեզում լինեն, այլև մինչև դպրոց մանկապարտեզ հասնելը։ Ոչ մի մեքենա ամենագնացա, բայց մանկապետ որ հարցանա։ Ես է 20 տարի, 20-25 տարի։ Ակցիստին ամանչում ես, ասես, որ ամենա վերևի փողը։ Բայց եթե համ փողն ավել ուզում, չէ՞ այսքան տեղի մար, համ չի ուզում վերև բարձան երեխով, երեխով ես գալիս կնոջը թե։ Մի հատ 20 լիտր սալյարկա տամեկի, մի հատ գրեդեր գցի, դզելով վիշնի։ Բայց ո՞վ պետք է անի։ 5000 դրամ ջեբը փող կոպի, բացի սալյարկից։ Ով չի անի։ Ես տրակտորիստ եմ կամ։ Շատ տհաճ է, ուղղակի գիտեք քանի տարի արդեն սենց է։ Երևի ադապտացվել ենք միջավայրին։ Շատ լավ կլինի, որ մաքրվի, շատ լավ կլինի, որ հասկանում ենք, ասֆալտապատ չի լինի, բայց դե որոշակի չափով գոնե։ Ժողովուրդն էլ իրանց լուման կներդնի, այնպես չի, որ ժողովուրդը ձեռքերը կծալի կնայի, թե ինչպես են հովանավորում կամ ինչպես են անում։ Դա կլինի ֆինանսական օգնություն, թե կլինի, ասենք, ուղակի օգնություն, որպես աշխատանք, հաստատ կանեն։ Ջրի արտահոսքը համայնքապետը պատճառաբանում է հնամաշ խողովակներով, դե ուրիշ ինչ կարող է անել։ Նշում է, որ դրանց նորոգումն ու առավել ևս նորերով փոխարինումը նախ եւ առաջ ջրմուղի գործն է, հետո էլ մեծ ծախսերի հետ է կապված։ Իսկ համայնքի 12 միլիոն դրամ կազմող բյուջեով նորոգում պատկերացնելը ուղղակի միամտություն է։ Ջրմուղի պարտականությունն է, թող իրենք էլ անեն, ասում է համայնքապետը։ Այսպես ասում են եւ միայն ասելով փորձում խնդրին լուծում տալ։ Գուցե դիմումներ գրելու ձեռք պետք է նաեւ հետևողական լինել խնդրի լուծմանը։ Միայն ասել, որ դա համայնքի խնդիրը չէ, այնքան էլ համոզ Չէ, որի վերջո այդ ջրմուղի խնդրով է պայմանավորված նույն համայնքի բնակիչների ջրամատակարարման խնդրի լուծումը։ Ուրեմն դա համայնքի խնդիրները չի, դա ջրմուղի խնդիրներն է։ Այդ բոլոր այդ ամեն ինչը անել, վերանորոգելու և այդ գործողություններն անելու։ Եթե լիներ ինչ-որ փոքր, ինչ-որ մի որևէ գործողություններ, բազմիցս անգամ ես էլ եմ ինքս անձամ իմ միջոցներով ձեռնարկել, ասենք, որովևէ վթար վերացնել, բայց դա գլոբալ ծրագրեր են և իրենց պարտականությունն է, որոնք իրանք են պարտավոր դա իրականացնել։ Համայնքի որոշ հատվածներում էլ կոյուղաջրերն են միանում հոսող ջրերին։ Երևույթը կարող է հանգեցնել տարատեսակ հիվանդություններով վարակվելու, իսկ համայնքի ղեկավարը դա կարծես թե նորմալ է համարում։ Չէ՞ որ այս իմաստով ամրակիցը միակը չէ, բայց չէ՞ որ միակը չլինելը ամենևին չի նշանակում, որ խնդիրը լուրջ չէ և պետք է ձեռքերը ցալած նստել։ Հայաստանի Հանրապետության գյուղական բնակավայրերի զգալի մասը չունի կոյուղի։ Ու դրա համար մարդիկ ջուրը չեն բացանելու, որ դնա ջուրը վերցնում են, օգտագործում են, ու դա շատ բարդ ու մեծ գումարներ պահանջող գործընթացը։ Միակ ուրախալի փաստն այս պատմության մեջ այն է, որ երբ զանգահարեցինք ջրմուղ կոյուղի բացատրություններ ստանալու, մամլոյցարայությունից տեղեկացրին, որ մեր նկարահանումներն ու համայնքի բնակիչների ահազանգերը վերջապես արձագանք են գտել և արդեն իրականացվում են վթարային խողովակի վերականգնողական աշխատանքներ։ Հերմինե Յավերյան, Տիգրան Բարսեղյան, Մոլորակ, Ամրագից։ Շաբաթօրը Ֆորտունայի ուղիղ եթերում Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցները քաղաքապետ Սամվել Դարփինյանի գլխավորությամբ հանդես կգան տարեկան հաշվետվությամբ։ Առավել մանրամասն անոնսում։ Ձեզ հետաքրքրում է, թե ինչ ծրագրեր է իրականացրել Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմը 2014 թվականին և ինչ թերացումներ կան, ուզում եք ուղղել հարցեր համապատասխան պաշտոնյաներին, ուրեմն այս ձևաչափը հենց ձեզ համար է։ Շաբաթ օրը ժամը 19-ին մարզային Ֆորտունա հեռուստաընկերության ուղիղ եթերում հաշվետվությամբ հանդես կգան Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետ Գրիշա Պարապյանը, կրթության և մշակույթի բաժնի պետ Գորբալյանը, ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետ Տիգրան Պապանյանը։ Հեռուստադիտողը հնարավորություն կունենա հեռախոսազանգի միջոցով միանալ զրույցին։ Դե ինչ, շաբաթ ժամը 19-ին, ամփոփում են 2014-ը և խոսում 2015-ի հանելիքներից։ Իսկ այսօր մոլորակ լրատվականից անմիջապես հետո ուղիղ եթերում կլինի տեսադաշտ հաղորդաշարը։ Անահիտ Քարամյանը հյուրընկալելու է Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Սոֆիա Սողոմոնյանին և նույն ինստիտուտից հեռացված Գագիկ Մելքումյանին։ Բանավեճի թեման հենց հեռացումն է և դրան հաջորդած զարգացումները։ Նախկին ուսանողն ընդդեմ բուհի տնօրինությանը։
Վերջերս Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի 4-րդ կուրսի ուսանող Գագիկ Մելքումյանը հեռացվեց գյուղից։ Նախկին ուսանողը պնդում է, որ իր նկատմամբ անարդար են վարվել և այդ հարցում մեղադրում է մասնաճյուղի տնօրեն Սոֆիա Սողոմոնյանին, մինչդեռ տնօրենը հակառակն է պնդում. Երկուստեք մեղադրանքներ և քննադատություններ։ Ի վերջո, ինչ է եղել իրականում։ Երկու կողմերի մասնակցության բանավեճ տեղի կունենա այսօր 22-20-ին Ֆորտունայի ուղիղ եթերում։ Միասին բացահայտենք այս պատմության մութ կողմերը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանմամբ։ Այսքանն ենք նախատեսել այսօրվա համար։ Ցտեսություն և ամենայն բարիք։ Լուսատուխան ու սրահը ներկայացնում է անվտանգության և հսկման տեսանկարանող համակարգերի ժամանակակից լայն տեսականի։ Համակարգերը աշխատում են հրդեհի, ձայնային ալիքների և շարժման դեպքում, GSM համակարգով տիրոջ հեռախոսին զանգ կամ հաղորդագրություն ուղարկելով։ Հսկող սարքերի ողջ աշխատանքին կարելի է հետևել նույնիսկ համացանցի միջոցով ցանկացած երկրից։ Սարքավորումները կարող են տեղադրվել խանութի արեստավարժ մասնագետների կողմից։ Խանութը ունի նաև օդափոխության համակարգերի ամբողջական տեսականի։ Լուսատու, մոնտաժեք ձեր բնակարանը, գրասենյակը կամ արտադրամասը բացառապես մեր որակյալ սարքավորումներով։ Ես ինչ էի իրանում։ Ուզում էի քեզ համակնկալանեի, բայց ոնց որ չստացվեց։ iPhone։ Ահա։ 6։ Ահա։ Ճիշտ է, ես համակարգի չէի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Խնայեք ձեր ժամանակը։ Доказано, что применение подсолнечного масла полезно для здоровья. Однако не все так однозначно. Употребление некачественно произведенного масла не только не полезно, но и опасно. Качеству этого масла можно доверять на 100%. Экселенс. Подсолнечное масло из Бельгии. Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers-ը եւ Լուսատու մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 20-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչեւ 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Առաջիկա շաբաթվա ընթացքում սպասվում է օդի ջերմաստիճանի նվազում։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 8 աստիճան տաքություն։ Լոռու մարզի քաղաքներից Տաշիրում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 2, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 5 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Ստեփանավարում սպասվում է գիշերը 1, ցերեկը մինչև 6 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 7 աստիճան տաքություն։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից, չպտացեք հաճախ ցտեսություն։ We'll be right back.